Ֆրանսիայի սենատի անդամ Նատալի Գուելն կիսվելը իր կարծիքով, որ Կուբայի շրջան ունի Կովկասի ամենահին հրեական համայնքը։ Ռեպորտը տեղեկացնում է, որ այս մասին նա գրել է Իրանում Ադրբեջանի դեսպան Ալի Ալիզադեի Կուբա քաղաքի մասին X account-ում գրառումը մեկնաբանելիս։ Կուբան գեղեցիկ, պատմականորեն հրեական թաղամաս է, այն հավանաբար ունի Կովկասի ամենահին հրեական համայնքը, ասել է Գուելն։